Եվ այսպես հարգելի բարեկամներ, արտակարգ եւ հրատապ նոր տեղեկատվություն։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հանդիպել է Ադրբեջանի իր գործընկերոջ հետ, որի ընթացքում առաջացած կոնֆլիկտի պատճառով ապտակել է վերջինիս, ինչը կատարվել եւ ինչը սպասվում առաջիկա ժամերի ընթացքում։ Թուրքիայում եւ Ադրբեջանում իսկական իրարանցում է, իսկ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը համար առաջին տագնապ է հայտարել։ Բացառիկ եւ ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն տեղյակ եք, ադրբեջանական կողմը հեռացրել է իր ստորաբաժանումները Փարուխ գյուղից։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը, ասելով. Մարտի 27-ին ադրբեջանական կողմի հետ բանակցությունների արդյունքում վերջինս հեռացրել է իր ստորաբաժանումները Փարուխ գյուղից։ Ասկերանի շրջանում ադրբեջանական կողմը երկու անգամ խախտել է հրադադարը, փոխհրաձգության հետևանքով կողմերից յուրաքանչյուրն ունի երկուական վիրավոր։ Ռուսաստանի ԽԱՀՊՀ զորակազմի հակամարտության կողմերի հետ փոխգործակցության արդյունքում իրավիճակը կայունացել է։ Ադրբեջանական կողմի հետ բանակցությունների արդյունքում վերջինս հեռացրել է իր ստորաբաժանումները Փարուխ բնակավայրից, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Բարեկամներ, շատ համառոտ հիշեցնենք, որ Ադրբեջանը ընդամենը 1 օր առաջ հոխորտում էր եւ այնպիսի Սանձարձակ երբով էր արձագանքել Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարությանը, որ դա բնականաբար դուր չէր եկել ռուսներին։ Մասնավորապես ադրբեջանցիները ասել էին, թե իբրև դա իրենց օրինական տարածքն է եւ այդ ռուս խաղապահներն են իսկական օրինախախտները եւ նրանք չեն պահպանում դաշնակցային պարտավորությունները եւ չեն ենթարկվում օրենքներին ու ստորագրված փաստաթղթի կետերին։ Ինչևէ, Ադրբեջանի պաշտպանության նախարությունը նաև բողոքելու դժգոհություններ հայտնել ռուսներից, որ նրանք տալիս են Լեռնային Ղարաբաղ անունը եւ այդ գյուղերը կոչում են ոչ թե ադրբեջանական, այլ հայկական տեղանուններով, ինչը եւս բնականաբար մեծ աժիոտաժ էր առաջացրել Ռուսաստանի զինված ուժերում։ Եվ հարգելի բարեկամներ, ինչպես արդեն նշեցինք, Ադրբեջանը գիտակցելով իր հետագա կանխորոշվելիք ճակատագիրը որոշել է արկածախնդրության չգնել, բայց մինչ այդ տեղի ունեցել արտակարգ մի միջադեպ, որի մասին այժմ ձեր ուշադրությանն ենք ցանկանում ներկայացնել։ Հարգելի բարեկամներ, Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը շտաբ կարգով կանչվել էր Մոսկվա։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունում հանդիպում էր տեղի ունեցել երկու երկրների զինված ուժերի հրամանատարների հետ։ Շոյգուն մասնավորապես իր բողոքնո դժգոհություններ հայտնել Հասանովից, որ նրանք չեն ենթարկվում օրենքներին եւ սադրանքներ են իրականացնում։ Սերգեյ Շոյգուն պահանջել էր, որ այն հրամանատարը, ով պատասխանատու է Արցախի տվյալ հատվածում սադրանքներ իրականացնելու հարցում, անմիջապես ենթարկվի պատասխանատվության եւ առնվազն հեռացվի զինված ուժերից, ինչին հակադրվելով Զաքիր Հասանովը ասել էր, որ իրենք որևէ խախտում չեն արել եւ այդ նահանջը պայմանավորված է բացառապես նրանով, որ Ադրբեջանը չի ցանկանում իր հարաբերությունները սրել բարեկամ Ռուսաստանի հետ։ Բնականաբար Ադրբեջանը այսօր փորձում է խաղեր տալ, իսկ Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարությունը այդքան էլ միամիտ չէ, որ այդ ամենը չհասկանա ու չգիտակցի, որ այս բոլորը իրականում ուղղորդվում է հենց հիմնականում Թուրքիայից, եւ Սերգեյ Շոյգուն, չստանալով իրեն անհրաժեշտ պատասխանը իր գործընկերոջիչ, դիմել է ավելի սուր լեքսիկոնի եւ ավելի կոշտ տոնի։ Նախարարների զրույցը վերածվել է կոնֆլիկտի։ Զաքիր Հասանովը նշել է, որ աշխարի ոչ մի պետության պաշտպանության ղեկավար իրավունք չունի թելադրելու իրեն, թե ինքը ինչպես վարվի իր ծառայողների հետ, բացառությամբ իր երկրի ղեկավարի համ Ալևի։ Շոյգունը իր հերթին պատասխանել է, որ դա խախտում է բոլոր պայմանավորվածությունները եւ պահանջել է, որպեսզի անպայման հեռացնեն պատասխանատու հրամանատարի։ Այդ ընթացքում Զաքիր Հասանովը ըգնելով Շոյգուին ասել է, որ վերջինս լավ կլինի մտածի իր պաշտոնը չկորցնելու մասին։ Եվ բարեկամներ, ըստ ականատեսների, հենց այդ ժամանակ էլ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության ղեկավարը փոքրիշ դուրս գալով հունից ապտակ է հասրել Ադրբեջանի իր գործընկերոջը, ինչից հետո Զաքիր Հասանովը գլուխը կախ հեռացել է Կրեմլից, այդ մասին զեկուցելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալևին։
Ալև իր հերթին հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ եւ իր բողոքը արտահայտել տվյալ միջադեպի հետ կապված, ինչին ի պատասխան Պուտինը նշել է, որ իրենք ամենևին չեն ցանկանում սրել հարաբերությունները Ադրբեջանի հետ, բայց եթե Ադրբեջանում կան ինչ-որ ուժեր, ինչ-որ պաշտոնյաներ, որոնք շփոթում են Ռուսաստանը որևէ այլ երկրի հետ, ապա դա այդ ղեկավարների խնդիրն է ու լավ կլինի, որ տվյալ ղեկավարները հեռացվեն իրենց զբաղեցրած պաշտոններից։ Այլ կարևոր թեմայով Արցախի նախագահ Ռեյ Քարությունյանի գլխավորությամբ կայացել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստը։ Արցախի հանրապետության նախագահ Ռեյ Քարությունյանը մարտի 27-ին հրավիրել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ, ողջունելով ներկաների երկրի ղեկավարը, ասել է. Անվտանգության խորհրդի նախորդ նիստի ժամանակ կայացրել ենք որոշումներ, այդ թվում կոչով եւ խնդրանքով դիմելով Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ջանքեր գործադրելու Արցախում տեղակայված խաղապահ զորակազմի միջոցով հակառակորդի ելման դիրքեր վերադառնալու եւ խաղաղություն ապահովելու համար։ Այս առումով շատ ողջունելի է մարտի 26-ին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարության արձագանքը։ Շատ կարևոր էր նաև ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ մյուս երկրների անդրադարձը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների ակտիվ աշխատանքը։ Ինչպես գիտեք, իրավիճակի կայունացման նպատակով տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի, Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարների հեռախոսային քննարկումները, որոնց հետևել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների հեռախոսազրույցը։ Այսինքն շահագրգիռ ու պատասխանատու երկրները, գնահատելով իրավիճակը, իրենց միջնորդական առաքելությունն են կատարել, ասել է նախագահ Հարությունյանը։ Անդրադառնալով հանրային եւ քաղաքական որոշ շրջանակների այն շահարկումներին, թե իբրև ադրբեջանական կողմի վերջին օրերին ցավալած ագրեսիան Արցախի իշխանությունների հետ որոշակի պայմանավորվածությունների արդյունք է, նախագահը այն որակել է սադրիչ եւ պարակտող։ Մեր պայմանավորվածությունը մեկն է՝ երկկողմ հայտարարության կետերի կատարումը, որովև այլ պայմանավորվածություն չի կարող լինել։ Ուստի նման սադրիչ հայտարարությունները նպատակ ունեն շեղել մեզ իրական խնդիրներից, միասնականությունից եւ պարակտել հանրությունը։ Ոչ միայն որևէ պայմանավորվածություն չի կարող լինել, այլ ոչ մի որոշում չի կայացելու առանց անվտանգության խորհրդի կազմի կամ ընդլայնված կազմի հետ քննարկելու, ասել է նախագահը։ Այնուհետև երկրում առկա ռազմաքաղաքական վերջին իրադարձությունների վերաբերյալ զեկուցմամբ հանդես է եկել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության ղեկավար Կամո Վարդանյանը։ Նիստում կրկին հստակեցվել են ստեղծված իրավիճակում համարժեք հայերի ձեռնարկման հետ կապված հարցեր։